Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Էս Դավիթ պապի հարսներն ու տղաները վերջն են, իմ հրաշք աղջիկ Նարէ, ոնց եմ սիրում քեզ ու քո բնական ժպիտը, արհեստական ոչինչ չկա։ Էս Դավիթ պապիկն ինչքան լավ մարդ է, ինչքան ամոթով, ապրես Ավո ջան, վերջապես սայլը տեղից շարժվեց, գրում են հեռուստադիտողները։ Ասեք, որ Ավոն վերջն ա, շատ լավ դերասան ա Նիկոլայը։ Լեոն հոր ճանապարհով ա գնում ու պատմությունը կրկնվում ա, բայց մի տարբերությամբ՝ Ավոն չկարողացավ փրկել Րաֆֆին, բայց Դավիթը կփրկի Լեոյին։ Գոնե Րաֆֆի հայտնվելն իրական լիներ, ով ինչ ուզում ա թող ասի, Լեոն ու Լեան շատ լավն են, որ Րաֆֆն եկավ գնաց, նենց հուզվեցի։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Հեռուստադիտողներն ուղղակի հիացած են Դավիթ Հակոբյանի խաղով։